Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել խորհրդակցություն, որին մասնակցել են կառավարության տնտեսական ոլորտը համակարգող գերատեսչությունների ղեկավարները, կենտրոնական բանկի նախագահը, ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահը։ Քննարկվել են այն ուղղությունները, որոնք իրենց ներուժով հնարավորություն ունեն դառնալ տնտեսության լոկոմոտիվը և զարգացման հիմնական ճյուղերը։ Տեղի է ունեցել մտքերի շահագրգիռ փոխանակություն, ներկայացվել են մի շարք առաջարկություններ և դիտարկումներ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մենք կառավարության ծրագրում սահմանել ենք, որ կառավարության ծրագրի հաստատումից հետո եռամսյա ժամկետում պետք է որոշում կայացնենք մեր տնտեսության գերակայությունների վերաբերյալ, այսինքն գերակա ճյուղերի վերաբերյալ, և այսօր մեր քննարկումը նվիրված է դրան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ընդունել է Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Շոմբի Շարփին, ով ավարտում է առաքելությունը մեր երկրում։ Վարչապետը բարձր է գնահատել Շոմբի Շարփի կատարած աշխատանքը Հայաստանի և ՄԱԿ-ի կառույցների միջև համագործակցության զարգացման ուղղությամբ։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է ՄԱԿ-ի օժանդակությունը մեր երկրին կորոնավիրուսի համավարակի հետևանքների հաղթահարման գործում և ափսոսանք հայտնել, որ ՄԱԿ-ի հումանիտար աջակցությունը մինչ օրս հասանելի չէ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Շնորհակալություն հայտնելով գնահատականի համար Շոմբի Շարփին գծել է, որ ՄԱԿ-ը կշարունակի մնալ Հայաստանի և հայ ժողովրդի կողքին աջակցել բարեփոխումների իրականացմանը, բարդ մարտահրավերների հաղթահարմանը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանի Հանրապետություն ՄԱԿ գործընկերության տարածաշրջանում խաղաղության և կայունության օրակարգի շուրջ։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հաստատել է Շուշիի մերձակայքում քաղաքացիական անձի սպանության փաստը։ Ըստ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տեղեկագրի նոյեմբերի 8-ին Մոսկվայի ժամանակով ժամը 13:40-ի ադրբեջանական կողմից Շուշիի շրջանում կրակ է բացվել բանվորներից 4 հոգու խմբի վրա, որի հետևանքով 3 մարդ վիրավորվել է, իսկ 1-ը սպանվել։ Ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը ադրբեջանական և հայկական կողմերի հետ համատեղ միջադեպի հետաքննություն է վարում, ասված է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տեղեկագրում։ Հայաստանի Հանրապետության դատախազությունից հայտնում են, որ 3 ժամը 14:50-ի սահմաններում ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները կրակոց են արձակել Վայոց Զորի մարզի Խաչիկ գյուղի դուզ կոչվող հանդամասում վարուցանք կատարող նույն գյուղի բնակչի կողմից վարվող տրակտորի ուղությամբ։ Կրակոցի հետևանքով կոտրվել է տրակտորի ձախակողմյան ապակին, բնակիչը թաքնվել է, նա մարմնական վնասվածքներ չի ստացել։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, հրադադարի ռեժիմի խախտման դեպքի վերաբերյալ տվյալները դատախազությունը փոխանցել է ռուսական կողմին պատճաշ և օբյեկտիվ համատեղ քննությամբ կատարվածին գնահատականներ տալու նպատակով։ Նույն նպատակով ռուսական կողմին է տրամադրվել նաև Արցախի Հանրապետության Շուշի Բերձոր ավտոճանապարհի Շուշիի տակ կոչվող տեղանքում արձանագրված դեպքի վերաբերյալ նյութերը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունները հանդես են եկել հայտարարությամբ, փաստաթուղթը ստորագրել են խորհրդարանի Արցախի ժողովրդավարական կուսակցություն, հայեղափոխական դաշնակցություն, արթարություն, միասնական հայրենիք, ազատ հայրենիք ԿՄԴ խմբակցությունները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության ընդունումից անցել է 1 տարի, սակայն այսօր շարունակվում է Ադրբեջանի հայատյաց քաղաքականությունը Արցախի ժողովրդի նկատմամբ, հանդեսելով եւ արամարելով Ռուսաստանի Դաշնության ուժերի խաղաղապահ առաքելությունը։ Խուճապային մթնոլորտ ստեղծելու եւ Արցախի Հանրապետությունը հայաթափելու նպատակով ադրբեջանական կողմը վերջին շրջանում սկսել է թիրախավորել բնակավայրերն ու քաղաքացիական անձանց։ Անպատժելիությունից ոգևորված Ադրբեջանը սույն թվականի նոյեմբերի 8-ին զինված ներթափանցում կատարելով կրկին ահաբեկչություն իրականացրեց ռուս խաղաղապահների վերահսկողության ներքո գտնվող Շուշի Բերձոր ճանապարհահատվածի Շուշիի մոտակայքում ջրամատակարարման աշխատանքներ կատարող քաղաքացիական անձանց նկատմամբ, ինչի արդյունքում սպանվել է 22-ամյա երիտասարդ, 3 անձ էլ հրազենային վնասվածքներով հոսպիտալացվել են։ Նման գործելավոճը վկայում է, որ հայրենիքում արցախահայության անվտանգ և արժանապատիվ ապրելու իրավունքի իրացումը հնարավոր է միայն Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման պարագայում։ Խստորեն դատապարտում ենք նման հանցավոր առարկները և պահանջում պատշաճ հետաքննություն և համարժեք քայլերի ձեռնարկում։ Կոչ ենք անում ԵԱՀԿ Մինսկի խմբին դատապարտել Ադրբեջանի նման գործելավոճը, իսկ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերին, Արցախի Հանրապետության զինված ուժերին և այլ ուժային կառույցներին քաղաքացիական բնակչության նկատմամբ պարբերաբար իրականացվող ահաբեկչական գործողությունները կանխելու նպատակով դիմել կոշտ միջոցների։
Ռուսաստանը կարևոր է համարում, որքան հնարավոր է շուտ վերսկսել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափով այցերը Ղարաբաղ։ Այս մասին այսօրվա ճեպազրույցում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափը միջազգային լայն աջակցություն է վայելում։ Ըստ Զախարովայի, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը կարևոր է համարում շարունակել ջանքերը երկրյակի միջոցով, առաջին հերթին տարածաշրջանի սոցիալ-տնտեսական և հումանիտար խնդիրների լուծման համատեքստում։ Փարիզ կատարած աշխատանքային այցի շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ֆրանսիայի Սենատի նախագահ Ժերար Լարշեի հետ։ Հիշեցնենք, որ Հայաստանի արտգործնախարարը երկօրյա աշխատանքային այցով Ֆրանսիայում է մասնակցելու համար ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի 41-րդ նստաշրջանին, որի շրջանակներում տեղի է ունենալու նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի 75-ամյակի նվիրված միջոցառում։ Այցի շրջանակներում Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը կմասնակցի նաև Փարիզի խաղաղության 4-րդ համաժողովի բացմանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը մասնակցել է Մոսկվայում կայացած ԱՊՀ մասնակից պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստին։ Նիստի ընթացքում քննարկվել է պաշտպանական ոլորտում բազմակողմ փոխգործակցության զարգացման առնչվող հարցեր։ ԱՊՀ պաշտպանության նախարարների խորհրդի անդամները կարծիքներ են փոխանակել ռազմաքաղաքական իրավիճակի և անվտանգության հարցերի շուրջ, ինչպես նաև բարձր են գնահատել ԱՊՀ ձևաչափով ռազմական համագործակցության 30-ամյա փորձն ու զարգացման ուղղությունները։ Ֆրանսիան ու Ռուսաստանը կքննարկեն ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում Հայաստանի և Ադրբեջանի միջև ճգնաժամի կարգավորման հարցերը։ Դա տեղի կունենա նոյեմբերի 12-ին Փարիզում Լիբիայի հարցով միջազգային համաժողովի շրջանակում, երբ երկկողմ հանդիպում կանցկացնեն Ռուսաստանի և Ֆրանսիայի արտաքին գործերի և պաշտպանության նախարարները։ Նախարարները կքննարկեն Եվրոպայում ռազմավարական կայունության և անվտանգության, նաև տարածաշրջանային և միջազգային ճգնաժամերի քաղաքական ու ռազմական ասպեկտները։ Հայաստանում 3 կորոնավիրուսից մահվան դեպքերի նոր հակառեկորդ է արձանագրվել։ Գրանցվել է մահվան 69 դեպք, կատարվել է 10052 թեստավորում, որից հաստատվել է հիվանդության 1675 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների շուրջ 16.7%։ Կա 1277 առողջացած, այս պահին փաստացի բուժում է ստանում 29521 մարդ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը հայտնում է, որ կորոնավիրուսի համավարակի դեմ միջոցառումներում հանցավոր չարաշահումների փաստերով 20 քրեական գործ է հարուցվել, 15 անձի մեղադրանքի առաջադրվել, նրանցից 9-ը կալանավորվել է։ Ըստ հաղորդագրության ձեռք են բերվել փաստական տվյալներ, որ բժշկական սպասարկում իրականացնող և համապատասխան լիազորություններով օժտված պաշտոնատար անձինք պատվաստված լինելու կեղծ սերտիֆիկատ կամ թեստի կեղծ բացասական պատասխաններ ստացած քաղաքացիներից անձամբ կամ միջնորդների միջոցով ստացել են տարբեր չափերի 5000-ից մինչև 40000 դրամ կաշառք։ Ազգային անվտանգության ծառայությունում և ոստիկանությունում հարուցված 20 քրեական գործերը վերաբերում են Երևանի և Շիրակի, Արարատի, Գեղարքունիքի մարզերի բազմաթիվ բուժհաստատությունների, հիմնականում պոլիկլինիկաների։ Նախնական տվյալներով կեղծ սերտիֆիկատները ստացել և դրանց հիման վրա արմեթ համակարգում ապօրինաբար գրանցվել կամ կորոնավիրուսի թեստի կեղծ բացասական պատասխանները ստացել ընդհանուր շուրջ 310 քաղաքացի։ Այսքան ենք նախատեսել այս ժամին, կհանդիպենք հորիզոնի գլխավոր թողարկմանը ժամը 22-ին առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։